կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Grill Express GTM. Ավանդական խորոված և ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաև online. Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ և պատվիրեք. Արդեն շատերի կողմից սիրված, յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց. Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան. Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք. Ես ինչ արիր, արա, ինձ է կոյդ պահատության մեջ գծին, շի! Հանգստացի, արա, ոչ իմ անել չի անում։ Հեյա, ես որ աղպրիկըտ մերիտ եմ բողոքի։ Չի բողոքի, հաստա չի բողոքի, հետի նորա դուս է կենի, միջև կոգորդը կուշտ արա մրից Հաչա դրա մոր վեկալ ենք է թրշտակը կզանգեր կաղմաշուկ, իսկ հիմա սենց մեր աղպերը չի թողիտ։ Ինչի ես տեղ կարիներ, ինչ ես մտացել, փոխել ես է լիմիտքը։ Հարաբա չի իմանանք էդ ես զուր այդում։ Միլիցեքի մոտ չի հետա, բայց կարողա հորոս մոտ է թապասենք, պոտի չթողենք, էլի որ հասնի ինքնդը։ Մի ինչ, պաշտներին պտի նստենք։ Ապե չգիտեմ ինչ ես մտածել, բայց ես կեզ զգուշացնում, հանգարց, եթե ինչ-որ մոտ պրոբլեմ եղավ, ես ես թեմայի մեջ չկա։ Բախեցար արա էլի։ Չէ, չբախեցա։ Պրոստը ես գիտեմ, քո նման պապայի բալեկը իմ նման տղեկի հաշվին միշտ ջրից չոր են դուրս գալի, արա։ Արա դու էլ մեկնես ջրի մեջ խեղտվողներից ելնես։ Է, չեմ խեղտվում, ոչ էլ խեղտվեմ, բայց ես կեզ զգուշացնում եմ, ապեր, հանգարց, ինչ-որ մոտ պրոբլեմ եղավ, ես ես թեմայի մեջ չկամ։ Արես նեղպային ներվերս մի կեր, այդնենց բան չի լնի, ավել չու չենք թողի որ լնի։ Իսկ եթե վախում ես, հենցը մի կարաց իշնես է թաս։ Լավ գիտես, որ ես վախըցողներ իշտ չեմ։ Որ վախըցողներ իշտ չես, շոպագում են թեմը։ Չեի սպասում, որ կգաս։ Ես պիտի գնամ։ Նշանը, տեղյակ չի, որ ես կեզ մատեմ եկել։ Լավ կլինի, որ չի մանա։ Ես համոմիտ եմ կեզ հետ։ Դա կլինի մեր
փոքրիկ գաղտնիքը։ Լավ եղավ, որ ամեն ինչ հստակեցվեց։ Կարծում եմ ես քո օգնության կարիքը նորից շուտով կունենա։ Լավ։ Ես քեզ նորից կզանգեմ։ Մամ։ Ես էլի պատրաստվում ես դուրս գաս։ Հա։ Մի արդեր ես էլ չեն դիմանում։ Դուրս գա մի քիչ խանութներով ման կան, որ լարվածությունն անցնի։ Մի արդերիդ ինչ ա եղել։ Երանիք ես, Սոնա, նր հարց ես տալիս։ Մեր տան լարվածությունը քիչ էր, հիմա էլ էդ անբարոյականն ա գալիս։ Չգիտեմ, թե հայրդ ինչ ա անելու, ինչ պլաներ ունի նրա հետ կապված։ Մասին ես խոսում, մամա։ Սոնա, Իզայի։ Ոնց։ Իզան արդեն երեխայի հետ Հայաստանում ա։ Լրիվ խորդ կտորն ես։ Հա, եկելա։ Իսկ ես ինչի ասեց ընդհանրապես։ Մայլ դու ես նի արդերը սղոցելու։ Մամա, ինչի ես տենց խոսում։ Դու քո հարազատ որդուն չես կարողացել մեծացնել, համարյա չես էլ տեսել։ Բայց գոնե կարող ես Թորնիկիդ մասին հոգ տանել, չէ։ Սոնա, ես Թորնիկիդ եմ, ոչինչ չունեմ։ Ես ուղղակի այդ հրեշտակի դեմքով անամոթին չեմ ուզում տեսնել։ Այդ իզակոչեցյալին։ Իսկ հայրդ, հայրդ ուզում է, որ Թորնիկը այստեղ ապրի։ Դա ի՞նչ ա նշանակում։ Որ բնականաբար իրա մայրն էլ այստեղ ապրելու։ Սոնա, ես չեմ դիմանա արդեն սրան, հասկանում ես դու։ Մամա, չեմ հասկանում, ի՞նչ ունես դու Իզայի դեմ, ի՞նչ արել է աղջիկը, քեզ որ հիմա տենց ես արտահայտվում։ Ի՞նչ արել ինձ։ Ինձ չի արել, մեզ բոլորիս ա արել։ Այն ինչ տեղի ունեցավ, իրա պատճառով տեղի ունեցավ։ Երևի դու էլ հորդ նման Ալեքսին ես չէ՞ մեղադրում։ Սոնա, այստեղ Ալեքսը մեղավոր չի։ Ու հիմանար, որ իր կինը հղի ա ուրիշ տղամարդուց ու նորմալ ընդուներ, հմ։ Իզան խապել ա իր ամուսնուն։ Ու դա իր էությունն ա։ Նա ամեն ինչի պատրաստ ա, ու ես չեմ կարող նրան ընդունել։ Մամա, լավ էլի, տենց մի խոսա։ Դու հիմա ոչ թե Իզային, այլ երեխու մասին պետք է մտածես։ Իզան հիմա որտեղ ա, չգիտես։ Սարա դենց դերքից սառնում։ Լավ։ Պարզել է դժվար չի։ Մամա, բայց դու մի մոռացի, որ քո մահացած որդու երեխայի մոր մասին ես խոսում։ Ինչի համար ես ուզում իմանաս, հա, որ Իզա մորտեղ է։ Որ գնամ տեսնեմ երեխային։ Մեկ ես բան։ Ոչ մի թորանս հարցում բախտաշ չբերեց։ Ալո։ Ալեքս, Շաքինա։ Բարև, Շաքին։ Հակներս այնքան լրված էի, որ նույնիսկ բարևն էլ մոռացա։ Ինչ-որ բան ա եղել։ Ալեքս, մենք պիտի խոսենք, բայց սա հեռախոսային խոսակցություն չի։ Դու հիմա որտեղ ես։ Դուրս եմ գալիս տանից։ Դու ասա որտեղ կամ։ Տնից դուրս մի արի, լավ։ Ես կգամ տուն, տանը կխոսենք։ Լավ, արի, սպասում։ Բժիշկ, շնորհակալ եմ։ Վաղ անպայման կգնանք ստուգման։ Անպայման գնացեք, հետո ինձ զանգ տվեք։ Լավ եղավ։ Ցտեսություն։ Հաջողություն։ Ինչ իմաստուն էր բժիշկ կանչելը։ Հիմա էլ պիտի գնանք բժշկի։ Ինչ
Ինչ ինչ ես ժպտում։ Գլխապտույտ սրխառնոց։ Կունը տանդատ տանում է, չի նայց նրան, որ ճնշումը նորմալ է։ Վիկա սիրտս լավ բանական խազգում։ Կիմ… Ոչ մի բան չխոսաս, ոչ մի բան չասաս, խնդրում եմ, թող մի քիչ երազը։ Վիկ, որ ճիշտ տեղավ չէ, աշխարհի ամենաերջանիկ մարդը կլինեմ։ Աղջկա տունը նեկ է։ Հաստորն ես մեր երկարամազիկը ստե է, ապրում։ Այրը տունն ես։ Աղջիկը բուժքույրը, ես այնչ պետք է կանի։ Լավ է, իշտ պրծենք։ Եթ ինչից ես այշտ պրծե, որ ես կո կարծիքով դեմքը թողելու ես նոր տունգա։ Չէ, դեմքը ես չի, որ ստեղ թողելու, բայց հաստատ ես չեմ թողի, որ իրա սիրուն դեմքի պատմությունը բոլորին պատմի։ Հնց հետաքրքիր է, այդ պետք չթողես։ Սա մի քիչ կսպասենք, միշտ չեն։ Դեմքը զամասկականի, քիչ ներքև մի երկու բառ կխոսենք, հետո խելոք սիրուն իր համար կգնա կհասնի տուն։ Հաստորեն սպասելու ենք։ Հա, սպասելու ենք։ Արի նստի, ես մի կողմ գցի, ես հիմա կբերեմ վերքդ կմշակեմ։ Ալո։ Կարող ես հաշիվը ստուգել, հաշվի դվրա բավականին կլորի գումարը ավելացել։ Դրա կարիքը չկար, առավել եվս, որ ես ոչ ինչ չկարողացա անել։ Ինչի չկարողացար, ինչ-որ բանա եղել, որ ես չգիտեմ։ Ամեն ինչ շատ արագ տեղի ունեցավ, ես չհասցրեցի ոչ ինչ անել, ես էլ տեղյակ չէի։ Ինչից տեղյակ չէիր։ Որ Մարիամը որդու հետ էր հանդիպել։ Այսօր շատ պատահական պարզվեց, որ Մարիամը վատացել էր, որտեվ հանդիպել էր իր հարազատ տղային բանտից դուրս եկած։ Ես ինքս էլ չգիտեի, որ Մարիամի տղան բաժանմունքում է եղել։ Մարիամը Տիգրանին է տեսել։ Հա, բժիշկներ այսօր իմացա, որ Մարիամին չէր թվացել, այլ հանդիպել էր իր տղային, որ Մարիամի ռեակցիաները հիվանդագին չէին, այլ բնական, դրա համար էլ որոշեց դուրս գրել հիվանդանոցից։ Մարիամը անգամ այդ տղայի անունը լսելիս վատանում է։ Ալո։ Ալո։ Ես էլ արդեն ուզում էի հարսանիքս հետաձգեի։ Աստղիկ, լավ ինչ են կանգնել, եկեք գնանք ներս։ Ուղղակի քեզ մի բան եմ ուզում ասել, բայց խնդրում եմ, ոչ ոքի չասես։ Ինչ։ Գիտեմ, որ Տիգրանին չես ներել։ Տիգրանը գիտակցել է այս սխալը։ Նա չի հասկացել ինչ անում, ու հիմա նրա համար շատ ծանր է, իսկ ես կյանքից առավել է սիրում։ Որտեղից գիտես։ Լիլիթ, քեզ եմ հարցնում, որտեղից գիտես։ Մարիամ, խոստացիր, որ ոչ ոքի չես ասի։ Չեմ ասի։ Ես ճանաչում եմ Տիգրանին։ Հա, Տիգրանի համար հիմա շատ ծանր է, նա հիմա ամեն ինչ կտար, որ հետ տար ժամանակը ու չաներ է ծխալը։
ու ամեն ինչ կտար, որ քեզ հանկարծ ես վիճակում չտեսնի։ Մամ, զանգի Լիլիթին։ Ինչ Լիլիթ, Մարիա։ Բուշկրոջը։ Ինչի համար։ Լիլիթը ճանաչում է Տիգրանին։ Այդպես մի նայեք, ինքն է ինձ ասել։ Լիլիթը ինչ-որ բան գիտեր, որ ուզում էր ինձ ասել, բայց չհասցրեց, Տինան եկավ ու խանգարեց։ Մամ, խնդրում եմ, զանգի, ես պիտի խոսեմ հետը։ Ցավը տանեմ, ճանապարհից նոր ենք եկել, ոտքերս հոգնածությունից պայթում է։ Գնամ շորերս փոխեմ, մի քիչ հանգստանանք, հետո կխոսենք, հա՞, կզանգենք։ Հա, Մարիա ջան, արի։ Հա, դու էլ շորերդ փոխի, այս շորերը վառարանք։ Հետո կգամ խոսենք։ Սխալ արեցիր, պիտի ոստիկանություն գնայիր։ Ոչ եմ ցավեցնում։ Չէ։ Չասեցիր, որտեղից ես ճանաչում եմ Սրիկային։ Ո՞վ էր այդ տղան։ Եղբայրս էր։ Կներես, ուղղակի չէի մտածի։ Նորմալ է։ Գոռը իմ հարազատ եղբայրը չի։ Ու միջև այդ մասին իմանալն էլ ինքը ինձ հարազատի պես չէր վերաբերվում։ Ու ինչն է պատճառը։ Խանդը, նախանձը։ Ես ու հերս իրար ավելի շատ ժամանակ էինք հատկացնում։ Գոռին թվում էր, թե պապան ինձ ավելի շատ է սիրում, թե իբր ինքը անտեսված է։ Չգիտեմ, չեմ ուզում մտածեմ իրական պատճառների մասին։ Չեմ ուզում խոսամ այդ մասին։ Դու վերջացրեցիր։ Չէ, Տիգրան, ինձ թվում է պիտի հիվանդանոց գնանք, ես հիմա ձեռքիս տակ շատ քիչ բան ունեմ։ Չէ, ինչ կա բավական է։ Դու սրանցով արա։ Հիվանդանոց գնալու բացառվում։ Ոչ եմ ցավեցնում։ Բարև։ Բարև։ Իմացել եմ, որ Իզան եկել է։ Սկզբում մտածեցի զանգեմ, տեսնեմ որտեղ է, բայց մտածեցի այստեղ կլինի։ Ճիշտ էլ մտածել ես, դնար սարի։ Ես հասկանում եմ քեզ, Իզա ջան։ Նույնս չի, որ ես ամեն ինչը իմ սրտով է, բայց խնդրից փախչելով ոչ մի բանի չես հասնի։ Բայց հիմա ինչ անեմ, քեռը։ Դու չես ուզում, որ երեխան ազգանունը փոխի։ Չես ուզում, որ երեխեն հոր ազգանունն ունենա։ Ամբողջ խնդիրն էլ հենց դրանում է։ Որն է Ազատի ազգանունը։ Ազատը գրված է Ավաքյան, բայց իրականում Շահվերդյան է։ Ազատը հիմա չկա ու այդ թեման խոցելի է թե նշանի, թե սեթի համար։ Ու իրանցից յուրաքանչյուրն էլ համարում է, որ Ազատը իր տղան է։ Ու հիմա իմ երեխուզ միջոցով ուզում են ինչ-որ բան իրարապացուցեն։ Իշի, Իզա, ինչ ուզում ալինի, ես թույլ չեմ տա, որ ոչ նշանը, ոչ էլ սեթը երեխուն օգտագործեն, ու ոնց դու ասեցիր, իրար ինչ-որ բան ապացուցելու համար։ Ու որպեսի տենց բան չլինի, դու պետք է հստակ կողմնորոշվես, թե ինչ ես ուզում։ Ես իմ կարծիքն ունեմ, բայց ես ուզում եմ, որ դու որոշես։ Ու իմացի, ինչ էլ որոշես, ես միշտ քո կողքին եմ։ Սոնա, Իզա, բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան։ Ես քո աղջիկն եմ։ Ես էլ հոր քուրիկ կանձնա։ Իզա ջան, ես հիմա դուրս եմ գալիս, դու մտածի իմ ասածների մասին, երեկ գամ կխոսենք։ Ծանոթացի ինձ, քո ապերիկն է։ Դե լավ, դե դուք խոսացեք, չխանգարեմ ձեզ։ Չես խանգարում։ Չէ, ամեն դեպքում դուրս գամ, ամեն մի քանի տեղ պիտի զանգեմ, զանգեմ էլի կգամ։
Եպ հիմիկը կո ապիրիքն է տալիս։ Հիշում ես կեզ ինչքան եմ պատում իրամասը։ Ասում են Ազատի մանկությանը շատ անման ու գնալով ավելի անմանվում։ Փոքր ժամանակ չեմ տեսել։ Բայց նման է։ Ես փոքր ժամանակ եղբորս տեսնելու ու նրա հետ խաղալու հնարավորություն չեմ ունեցել։ Պատզում եմ, որ մեր երեխաները խաղան ու շփվեն իրար հետ։ Ճիշտ ես, ինձ համար էլ այդ շատ կարևոր։ Չեմ ուզում իրարից առանձին մեծանալ, ուզում եմ միշտ միասին լինել։ Որ քուրը երազում էր քեզ տեսնելու մասին։ Սետ, չի մացա ինչ ասեի, բա հիմա ինչ ենք անելու։ Ես կզանգեմ էտ աղջկա հետ կխոսամ ու կիմանամ ինչ ասել Մարիամին։ Աստղիկ, Մարիամին ուր թողեցիր։ Ասեց ուզում է մի քիչ պարկի։ Դիգրանի հետ կապված ոչ մի բան չասեց։ Չես այդ։ Վերջ։ Լիլիթ, շատ շնորհակալ եմ քեզ ամեն ինչի համար։ Կներես, որ սենց ստացվեց։ Չէ, ընդհակառակը։ Եթե դու չգայր, ես չգիտեմ, թե ինչ կլիներ։ Չեմ ուզում, որ վախենաս։ Դու ցանկացած հարցում հույսդ կարող ես ին վերադնել։ Այստեղ մենակ ես ապրում։ Հա։ Դա ընտանիքդ։ Դե արդեն ասել եմ, որ քույրս մահացել է։ Քրոջս մահից հետո մայրս նույնպես մահացավ, չդիմացավ այդ ցավին։ Հետո ես հորսը տեղափոխվեցի Մոսկվա ու 3 տարի առաջ հայրս նույնպես հանկարծամահ եղավ ու ես վերադարձա Հայաստան։ Մոսկվայում հորեղբայր ունեմ, բայց այստեղ մենակ եմ ապրում։ Դու մենակ չես, ես քո կողքին եմ։ Տիգրան, կարող եմ մի հարց տալ։ Ինչքան կուզես։ Հիմա եղբորդ հետ կռիվը շարունակվելու է։ Չէ, անիմաստ է իր հետ կռվել է, կամ ինչ-որ բան բացատրել է։ Չգիտեմ ինչ ա լինելու, բայց կռիվ հաստատ չի լինի։ Լիլիթ, դու ասացիր, որ մորս հետ կապված բան ունես ասելու ինձ։ Ալո։ Լիլիթ Մարիամնա։ Մարիամ։ Լիլիթ, դու առանց ինձ տեսնելու գնացիր, այդպես էլ ին ոչ մի հարցին չպատասխանեցիր։ Այն ինչ ասացիր Տիգրանի հետ կապված։ Մարիամ, դու մտա ես խոսում։ Սետ, ես պիտի իմանամ, ես պիտի խոսեմ։ Լավ, Մարիամ ջան, բացասական իմանամ ու մտա ես խոսում։ Լիլիթ ինքը ճանաչում է Տիգրանին։ Մարիամ։ Մարիամ։ Չէ, Սետ։ Թող ես։ Մարիամ։ Ալո, Մարիամ։ Աստված իմ, ես ինչ եմ արել։
Ինչ ես արել? Մարամին ասել եմ, որ քեզ ճանաչում եմ։ Ինչ արեցիր Սեթ? Ինչի անջատեցիր հեռախոսը, դուր։ Հանգստացի Մարիամ ջան, հանգստացի։ Մարիամ, Սեթ, ինչ արեցիր։ Դուք իրավունք չունեք ինձ հետ այսպես վարվելու, իրավունք չունեք, դուր հեռախոսը, ես պիտի խոսեմ Լիլիթի հետ։ Բայց ինչ ես ուզում իմանալ, ցավը տանը։ Չգիտեմ, մամ, ես չգիտեմ, ինչ եմ ուզում իմանալ։ Վեր կաց, բալես, վեր կաց։ Քուրջան, վեր կաց, վեր կաց։ Տիգրանին բաց են թողել, Մարիամ։ Քեզ չի թվացել, դու իրոք տեսել ես Տիգրանին։ Սեթ։ Բաց են թողել, որովհետև անմեղ սոնակ են ճանաչել, Մարիամ։ Սեթ, պետք չի։ Անմեղ սոնակ են ճանաչել, լսի ինձ, որովհետև մեր տեղան խմած ա եղել դեպքի ժամանակ, Մարիամ։ Մարիամ, ինքը հիվանդություն ունի, աննշան ալկոհոլ օգտագործելու դեպքում դառնում անկառավարելի ու չի գիտակցում ինչ արել։ Չէ, Սեթ։ Ինքը անգամ չի հիշում ինչ ա եղել, ու հիմա մեծ ցավ ապրում է դամի ինչի համար։ Մարիամ, Տիգրանը ազատին գիտակցաբար չի սպանել։ Չէ, Սեթ։ Բալես, Մարիամ, Բալես, Մարիամ, ինչ արեցի Սեթ, Մարիամ, Բալես, Բալես, Մարիամ, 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 ճան, արա մի քիչ շատ չմնաց, ինչ սրանք, ո՞վ ուներ չմնար, ինչ է, պլաստիկ վիրահատություն են անում, չեմ ջոգում, մինչի պլաստիկ վիրահատությունից բացի ուրիշ բանով չեն կարա զբաղվեն։ Օ՜, պարա, էսի քո իմացած աղջիկներից չի, բարդ մեջ մի քիչ զգուշ եղի։ Էդ ինչ մի լրջին ես տվել։ Լրջին տալը ո՞րն է։ Պրոստ այսքան ժամանակ էլ ինձ ոչ մեկ սենց չէր չորը։ Ասում էի, չէ՞, ապա իրա ճաշակով չես, ես հետ եմ։ Արա տենց աղջիկ չկա, որ ես իրա ճաշակով չլնեմ, միշա էլ։ Լավ, ապա քո ասեսնա։ Արա բայց լավիկներ էդ երկարը մազիկը։ Աչքի սիրտըդ կպել է, կամ է սարտիտա կպել, որ կեզ բանի տեղ չի դրե։ Արա ոնց բանի տեղ չի դրե, բա առաջի հանդիպումներ ինչ է իր ուզում։ Այդ նշանակում է, որ ինքը նորմալ աղջիկը։ Ներվրս չի երիքում, էլ սպասի զանգեմ, հա։ Զանգես ինչ ասես։ Զանգեմ ասեմ դու զգախ, պերո մենք ստա չամչի գրավ չենք։ Շտապոքնություն եմ կանչ։ Սպասի Աստղիկ։ Սետ։ Բալես։ Չէ, ավել ոչ մի բան չեմ ասել, ուղակի ուզում է քեզ օգնել։ Եթե դրանից պետք է իրանված գա, ավել լավ ընդհանրապես իմ մասին չլսի։ Չէ, մի մտածիր, ես կզանգեմ, եթե զգամ, որ ինչ-որ բան են չի, կասեմ, որ քեզ դպրոցից եմ ճանաչում։ Ալո։ Դու սարի, դրսում քեզ ենք սպասում։ Տեղեք։ Հրա հայրեն չեմ խոսում։ Գալիս եմ, հրա։ Գալիս եմ։ Ես պիտի գնամ։ Եղբայրը տեր, այստեղ են։ Դու տանը մնա, սպասի։ Տիգրան, մի գնա, խնդրում եմ, ես վախենում եմ։ Մի վախեցի, դու ավելի լավ մորս հետ խոսի։ Կզանգեմ։ Լավ, զգուշ կլինես։ Երազ եմ տեսել, իրական չէր, ինչ որ ինձ ասեցիր Տիգրանի հետ կապված իրական չէր, Սեթ։
ես եմ։ Ինձ բաց են թողել։ Վաղուց էի ուզում քեզ հետ խոսեի։ Գիտեմ, իմ արածը ներում չունի, բայց ես այդքան էլ մեղավոր չեմ։ Տիգրանին անմեղ է ճանաչել Սեթ։ Հա, Մարիամ, Տիգրանը այն հրեշը չի, ինչ մենք այսքան տարի պատկերացնում ենք։ Ինքը իրոք հիվանդություն ունի ալկոհոլի հետ կապված։ Այդ կապ չունի Սեթ։ Ինքն է ինձ խլել, Ազատին այդ կապ չունի։ Սեթ, տեղերի ժամանակը չի։ Հա, Ասխիճան կբեր ես։ Ես ուզում եմ խոսել Տիգրանի հետ։ Մամ, ես պիտի խոսեմ Տիգրանի հետ։ Բալես, Մարիամ, հիմա Աստղիկը դեղերը կբերի, կխմես ու մենք հետո կխոսենք։ Պետք չի, որ մենք խոսենք, ես ուզում եմ Տիգրանի հետ խոսել։ Մարիամ ջան, խմի։ Խմի, ցավը տամ, խմի, Մարիամ ջան, խմի, ցավը տամ, խմի։ Տիգրանին բեր ինձ մոտ։ Լավ, Մարիամ, բայց հիմա պիտի դեղերը խմես։ Հանգստացի ես ինչ ես անում, արա։ Դու գոնե պատկերացնում ես, ես ինչ կարամ անում քո հետ։ Ախպերս, հիմա բաները բոլորի հետ է պատահված, հավատամ եմ, մեկ ենք նորմալ խոսենք, էլ միսը դիս կարևորը։ Արա, դու ով ես վաբշե, որ անընդհատ ֆորտիս տակ ես։ Արա, ինքը որ իմ հետ է, դա արդեն քո համար պտի հերիք լինի ու վաբշե լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Դու ես հիմա ինձ լսում։ Ինձ արդեն ամեն ինչ պարզ է, ու ես հիմա գիտեմ դու ինչու ես այդքան վախեցած, պետք չի վախենալ։ Ինձ պապայից ոչ մի բան պետք չի։ Ու ես այսօր այդ տնից գնալու եմ։ Պապան բան պտի չի իմանա այսօրվա կռվի մասին, Տիկո։ Պապան չի իմանա, բայց ոչ թե նրա համար, որ դու ես ասում, այլ ես եմ տենց ուզում։ Ու ամենակարևորը, հեռու ես մնում Լիլիթից, ես տանտեղն էլ մոռանում ես։ Եթե քեզ դե արենք տենամ, վերջդ վատանում։ Ուրեմն լսի, դու մաքրվում ես իմ ընտանիքից ու հեռու ես մնում մեր տնից։ Ես էլ տյան եմ տալի այդ աղջկանից։ Դու ուրիշ տարբերակ էլ չունես։ Ահա, պայմանավորվեցինք, ախպերս, գնացինք, գոր։ Հա, ու եթե հանգարծ այսօր իրիկունը, դու չգնացիր այդ տնից, ուրեմն իմացի թազա պատերազմը սկսում։ Տիկո, միևնույն ամում, Ազատիս Տիգրանն ասպանել, Ազատ ասել չիքո։ Բայց ես պիտի խոսեմ Տիգրանի հետ, ու պայման պիտի խոսեմ։ Հա, հա, բայց հիմա փորձիր հանգստանալ, հանգստացի ցավը տանեմ։ Սետ, ինչի ասեցիր։ Իսկ ինչ անեի, ինչ անեի Աստղիկ, դու ուրիշ ելքեր տեսնում, հա՞։ Ես արդեն չգիտեմ, որն է ճիշտ, որն է սխալ, չգիտեմ, չեմ հասկանում։ Սետ, հիմա ինչ ես անելու։
Մարիամը սպասում է, որ պետք է Տիգրանին բերես։ Եթե սպասում է, ուրեմն կբերեմ։ Սետ։ Աստղիկ, ուրիշ տարբերակ չկա։ Այս ամեն ինչը պետք է վերջ դրվի։ Ամեն ինչ պետք է հստակեցվի։ Մենք չենք կարող միջև կյանքներից վերջ բամբակի մեջ պահենք, փակի տակ պահենք։ Այդ հանդիպումը անխուսափելի է։ Տիգրան, ես էլ անհանգստանում էի, մտածում եք ես հետ ինչ-որ բան է եղել։ Սետ, ինչ-որ տեղ ես գնում։ Քանի Մարիամը քնած է Տիգրան Հայաստան, երկու ժամ է գործ ունեմ, գնամ կարող։ Իզան այգել։ Ինձ թվում է դու ուրիշ բան ես ուզում իմանաս։ Ինչ։ Թե ոնց կարելի է Իզայից ազատվել։ Տիգրան, դեմքդ ինչ է եղել։ Տիգրան, որտեղ ես դեմքդ վնասել։ Տիգրան, արա գնանք կաբինետում խոսենք։ Չէ, ես գնում եմ։